Սարգիս Նասիբյանին համար 9, փոխարի մեջ Անդրանիկ Կարապետյանը համար 17. Սերժ Դեբլենը եւ ինչպիսի գեղեցիկ գոլի հեղինակ է դառնում Արտակ Դաշյանը ինչպիսի գեղեցիկ գոլի ուգանայինից հուշկու հարվածով գնդակը ուղարկում է դարպասի հերավոր անկյունը դարպասապահի փորձը փրկել իրավիճակը իրաքի պաշտպանները մեղ չունեն եթե ինչ որտեղ մեղավոր է ապա դարպասապահը բայց կատարողական վարպետությունը բավականին բարձր էր, վտանգավոր դրություն է եւ հաշիվը դառնում է 1-1 հիանալի խաղաց այս ֆուտբոլիստը որին շնորհավորում են Ֆոֆանա Բեկոն վերականգնում է հաշվի հավասարակշռությունը ինչքան էլ հաջող չի ստացվում շիրակցիների խաղը մեկնարկային տուրում Բայց եւ այնպես կան ֆուտբոլիստներ անհատական բարձր վարպետությամբ օժտված Գյումրիի Շիրակի կազմում որոնք ահա կարողանում են Ինչ է տեղի ունենում Հաշիվը դառնում է 2-1 Եզրային մրցավարը մի պահ բարձրացրեց դրոշակը հետո իջեցրեց Հետո մրցավարը ցույց տվեց, որ պետք է շատ Մենք տեսնենք կրկնապատկերը, այստեղ Ժիրակի ֆուտբոլիստերին թվաց, թե խաղից դուրս վիճակ կա, Մելքոնյանը ընդունեց գնդակը եւ փոխանցում կատարեց դեղին քարտ ստացել է։ Հայրապետ Ավակյանն է գնդակով։ Վտանգավոր դրություն է Ժիրակի դարպասի մոտ։ Եվ երրորդ գնդակն է հայտնվում դարպասում Հաշիվը դառնում է 3-1 եւ սա արդեն հաղթանակի լուրջ նախապայման է Տեսնենք կրկնապատկերը ձախ պաշտպանի գոտուց հետևում է փորվում են իրենց կիսադաշտում դիմավորում են մրցակցին զգում են որ Շիրակցիների խաղը չի ստացվում հարցակման գծում, անցել են խուլ պաշտպանության, վտանգավոր դրություն է հարված եւ հաշիվը դառնում է 3-2 վերջանը 3 րոպե է ավելացնում մրցավարը, տեսնում են կրկնապատկերը եւ կենտրոնական պաշտպան